Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի ընտրության համար առաջադրվել էին Արթուր Մանուկյանը և Հակոբ Հակոբյանը, ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեատուփում առկա են եղել 68-ական քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հակոբ Հակոբյան կողմ 68 դեմ 0, Արթուր Մանուկյան կողմ 68 դեմ 0. Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբայան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։